Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ուզում եմ իմ լսարանին տեղեկացնել, որ այս պահին մենք գտնվում ենք Վանաձոր քաղաքում, եկել ենք Հրանուշ Կողլիկյանի ահազանգով, երեկ տիկին Հրանուշը ահազանգել էր, որ իր որդուն կոնկրետ մարդիկ աշխատավայրում խոշտանգել են, դրանից հետո նաև սպառնալիքներ են հնչեցրել տիկին Հրանուշի ուղղությամբ, և այս պահին ընտանիքը ունի օգնության կարիք և իրավական և սոցիալական աջակցության կարիք, բայց նախ և առաջ խնդիրը այս պահին իրավական հարթության մեջ է և պիտի խնդրեմ տիկին Հրանուշին մեր լսարանին ներկայացնի մանրամասները և պատմի, թե իրականում ինչ է տեղի ունեցել այս վերջին մի քանի օրերի ընթացքում։ Տիկին Հրանուշ, խնդրում եմ ներկայացրեք, թե ինչն է եղել պատճառը, որ ասացիք առևանգել են ձեր տղային, ինձ նաև ուղարկել եք տեսանյութեր, որոնք նույնպես կհրապարակվեն, կապտուկներ կային ձեր տղայի աչքերի տակ, ինչ է տեղի ունեցել և ինչն է պատճառը, որ հիմա այս հոգեվիճակում եք դուք գտնվում։ Խնդրում եմ ներկայացրեք։ Մի հուզվեք տիկին Հրանուշ, մենք կփորձենք անել հնարավոր ամեն բան, որպեսզի այս իրավիճակը շտկվի և դուք էլ դուրս գաք։ Տիկին Զարգարյան, ուրեմն որդիս Այո, մի հուզվեք։ Գնացել է Երևան քաղաքում աշխատանք գտնելու եւ քանի որ ինքը ունի շուն, իր այդ անձնագրով շուն կա, ինքը այդ շան հետ գնացել էր այնտեղ աշխատանքի ընդունվելու խնդիր, այսինքն կացության խնդիրը մի քիչ պրոբլեմատիկ էր եւ ինքը աշխատանք էր փորձում գտնել այնպիսի բնակավարում, որտեղ որ մնալու տեղով էլ կապահովեն եւ զանգահարեց ինքը ինձ ասաց, որ քարի ցեխում է տեղավորվել աշխատում է, ինչ որ երրորդ գյուղում Եվ այնտեղ ես տարբեր ժամի զանգում էի, նույնիսկ ուշ երեկոյան, ինքը դեռ աշխատում էր, ինքը ունի առողջական խնդիրներ։ Մոտավորապես որ ժամը, որ նկատում եք, ուր ժամը 11-ից հետո էլ ա եղել, որ ինքը աշխատելուց ա եղել, հետո բայց ինքը ասում էր, որ ուրիշ տարբերակ չունեմ, որովհետև մնալու տեղ չկա, բայց իր առողջական խնդիրը ինքը դեղորայք հաստանում պետության կողմից, որտեղ իրեն ունային Նյարդաբանական խնդիրներ ուներ, հա, ինչքան եմ որ հասկացա։ Նյարդաբանական խնդիրները այլ ունեցել, ուրիշ խնդիրներ կան եւ դեղորայք է ինքը ստանում պետության կողմից եւ ներկապահին այդ դեղորայքն են իրանք վերցրել իրանց դրամատրության տակա ու այս բայդրությամբ չի կարողանում ինքը իրեն բուժումը ստանա Այսինքն դեղորայքը վերցրել են ձեր տղայի ձեռքից հա իրեն անձնական իրեր այո վերցրել են իրանց մոտաշունն են վերցրած եղել բայց շանը զանգել են տվել են ես բոլորը կարող եմ մանրամասը ներկայացնել հանգստացեք տիկին Հրանուշ ջան Ես ինչքանով որ տեղեկացա, երեկ մեզ ներկայացրեցիք մասնավոր զրույցի ժամանակ, որ ձեր տղան նաև մասնակցել է 44 օրյա պատերազմին, որպես կամավոր, այո, եւ ասացիք, որ խնդիրներով է էլի վերադարձել։ Հա, լեսբիկեսը վիրահատել են Այրեբունի հիվանդանոցում Ինչն է եղել պատճառը Երիկամային անբավարարվածություն ունի, ինչն է եղել կոնֆլիկտի պատճառը։ Տղաս ասաց, որ այդտեղ որ աշխատում է, ասեց, բայց էլ չեմ կարողանալու աշխատեմ, որովհետև ասեց աշխատանքը ֆիզիկապես համ ծանր է, համ էլ նորմալ վարձատրությունը ժամանակին չի տալիս, որ ասում եմ, թե փողտուր գնամ մազերս կտրեմ, ասում է ծանոթ ունեմ, ես ազանգեմ կտրի, ասում եմ փողտուր գնամ կոշիկ առնեմ, ասում է թե էսա բանը տանից լավ բոթասներ կբերեմ, անընդհատ կիսատ պրատ գումարներ ա տվել, բայց տղայիս հաշվարկով որոշակի գումարներ պարտքա մնացել։ Քանի ամիս էր աշխատում։ Ընդամենը մի ամիս է աշխատել ինքը այնտեղ անօրինական։ Ես ուզում եմ մի հատ ցանկացած ամեն ինչը պետք է դրվի ուսումնասիրության, որ եթե օրինական արտադրամաս է, իսկ ինչի օրինական չի գրանցվել քաղաքացին այդ հիմնարկ ձեռնարկությունում, որպեսզի գումարները վճարվեր քարտով, որ պատշաճ ձևով պայմանագիր լիներ գործատուի եւ աշխատակցի միջեւ, որ նմանատիպ խնդիրներ չառաջանան, որ չասեն մենք իրա գումարները տվել ենք նույնիսկ ավելով ու խափում են։ Հետո այդ արտադրամասում աշխատելուց ա եղել տղայիս հետ նաև մի հատ Գագո անունով մարդ, որը Նորագյուղից է, իրանք այդ մարդը տղայիս ասել է արի գնանք մեր տուն, շանը հետ վեր կաց գնանք մեր տուն,
այնտեղ ռեստորան կա։ Գայթակղիչ առաջարկ ա արել, որ գնանք այդ ռեստորանում կաշխատես խոհարարի օգնական։ Տղաս ասում է, ես հավատացի նրա համար, որովհետև ինչ որ մեկի հետ խոսում էր, ասում էր գա աշխատի, բայց իրականում նմանատիպ բաներ չի եղել, ասում է, ես հիմա եմ հասկանում, որ լրիվ իմ գլխին սարքել են իրանք։ Ոչ մի նորմալ ռեստորան չի գնա պատահական ինչ որ մեկին տանի, որ խոհարարությունից ընդհանրապես ոչ մի տարական գիտելիք է չունի, տանի, որ ինչ որ պատահական մեկը քարի ցեխի աշխատող գնա խոհարար աշխատի, ես դա չէի հավատում, ու զգում էի, որ ինչ որ մի հատ տարօրինակ բան կա։ Այդ մարդը տղայիցս վերցրել էր իմ հեռախոսի համարը ու զանգել էր ներկայացրել, որ որպես Գագիկ ձեր տղան տիկին ջան հուսալի ձեռքերում է, կարող եք չանհանգստանալ, բայց խնդրում եմ իրան քիչ զանգեք, որովհետև դա իրան դուր չի գալիս։ Ես շատ զարմացել էի, ինչ է նշանակում քիչ զանգեք։ Հետո լինում էր, որ զանգում էի խոսքի ամբողջ օրը զանգում էի ու ինքը չէր պատասխանում, ու դա այդ Գագիկի դուրը չէր գալի, որ ինչի եմ ես զանգում։ Ձեր ուշադրությունը սկսել է նրան անհանգստացնել։ Ու հետո ես այդ բա ասում էի, թե բա ինչ եղավ այդ գործը, չէ՞ որ եկել է, որ այդ գործին տեղավորվի։ Ինքն էլ ինձ ասում էր, թե դե մի հոգի կա դեռ պետք է դուրս գա, որ ինքը նոր գնա այնտեղ աշխատի։ Հա, անցնում էր, դա իմ դուրը չէր գալիս։ Հետո Իսկ այդ քարի արտադրամասը, որտեղ որ ձեր տղան աշխատել է, նշեցիք, որ ինչ-որ նախկին պաշտոնյայի երեք այո, ըստ այդ Գևորգ Ղազարյանը, որը ինքն է ներկայացել, ես դա չգիտեի էլ, այն օրը ոստիկանության աշխատակիցը, որ ոստիկանությունում էի ես, այդ Գևորգը զանգել էր իմ հեռախոսահամարին, ասում էր ոչ մի հաղորդում մի ներկայացրու, ոստիկանության աշխատակիցը իր այդ զրուցեց, ասեց Գևորգը անունս, ապե ես էլ ազգային անվտանգության սպա եմ եղել նախկին, հա, ես այդպես եմ իմացել։ Այդ անվտանգության նախկին սպան է ձեր տղային ասել Վարշավին ունեմ ծանոթ գնացել, եւ գումարը չի դրամ վճարել ամբողջությամբ։ Այո, այդ Գևորգը, հետո երբ որ այդ Գագիկը ինձ ասեց, թե դե գիտես ինչ կասի, բախի այդ քարի արտադրամասից դուս եկաք, թե այդ Գևորգը ինձ էլ է փողպարտ, քո տղային էլ է փողպարտ, բայց մենք այդ փողերը ստանալու ենք։ Հիմա Գագիկը իր ասածներից հրաժարվում է, ասում էի, թե բանը ինչ եք իմ տղային տարե ձեր տուն, ասում էր, որովհետև այնտեղ լավ չէր, փողերը չէր տալիս այդ Գևորգը, ինձ էլ է ահագին փողպարտ, քո տղային էլ է պարտ, բայց այդ փողերը մենք պետք է ստանանք։ Հետո որ արդեն քանի օր շարունակում էր որդիս դեռ չէր աշխատում, իսկապես անհանգստացել էի ես, մեկ էլ բանը մի օր էլ հա ասում էր թե գնալու այնտեղ ամեն պայմանը լավ է չանհանգստանաք շատ հուսալի ձեռքերում է գնալու այնտեղ աշխատի խոհարարի օգնական իրիկուններն էլ ինչ որ ստայան կա այդ ստայանքի գումարները պետք է հավաքի Իրանն է ու արդեն այդտեղից իսկապես որ կասկածեր էլի մեջս առաջանում ասում էի չկա կարող է ձեր որդուն շահագործեն եւ հա ասում էի չկա այդտեղ տենց բան որ ինչ որ մեկը տանի իր ստայանքի գումարները աշխատողը պետք է ստանա Իրան մնա բացառում աստեղ ինչ որ մի հատ բան կա որը ինձ ես չեմ կարողանում պատասխան այդ պատասխանը կոնկրետ ինձ չեն ասում մեկ էլ մի քանի օր հետո հեռախոսից վրա զանգեր եկել այդ գագիկներ զանգեց որ զանգում եմ ինչի չես պատասխանում ասի չհասկացա ասեց ինչի պարտավոր եմ բա տղուտ ասա որտե բռնեմ սպանելու եմ բանը փողերը տղուս կասը գողացել է գնացել է ու այտենց անհանգստացա ասի ինչ կազբան բանը իմ մահացած տղու անունով ես կաս եմ հավաքած եղել այդ կասը վերցրել ասի ինչի որ ձեր տուն հյուրեր են գալիս դուք տանում եք կասի տեղը ցույց եք տալիս կամ վրեն գրածա մահացած տղա կամ հա $1 միլիոն դրամ ես էլ ասի բա այդ կասի փողերը դուք այտենց գիտեք որ $1 միլիոն դրամ է կամ ես դե սպասեք ասի դա օրինակ է որ սովորաբար պիտի բացեն նոր իմանան ես էլ ասացի որ ես խնդրում եմ ոչ մի միջոցներ չձեռնարկեք դուք ինքնուրույն ես իմ տղային կոպիտ չեմ խոսի իր հետ, ես գտնեմ իրան բերեմ տուն, մենք կխոսենք։ Հա, բանը Այսինքն հստակեցնենք Տիկին Հրանուշ, առաջին աշխատավայրում, առաջին աշխատավայրը որտեղ սկսել է աշխատել, այսինքն նախկին ԱԱԾ սպայի պատկանող քարի արտադրամասում, այնտեղ գումարները փաստորեն չեն վճարել, կուտակվել է, որից հետո խաղի մեջ է մտել այս գագիկը, իրանք իրար հետ կապված են, մեկը մյուսի հետ եւ ասել է որ ձեր տղային տանում է իր տուն
կտա նոր աշխատանք, ինչի մասին որ մատնանշեցիք եւ որից հետո արդեն այս պատմությունն է իհարկե։ Այդ պատմությունն է իհարկե եկել, բայց իմ տղան ասում է, ես հասկացա, որ ինքը ինձ տարել է ոչ թե որպես խոհանոցում աշխատելու, այլ այդ քանի օրը ինձ տանում էր, ասում էր, բա ինչի՞ չես պատասխանում, ասում էր տարել է իր տղայի գերեզմանը սարքել տալու։ Ես ասում եմ, այնտեղ Արևին այնտեղ աշխատում է իր տղայի գերեզմանն էինք սարքում, ասում եմ։ Ինձ տարել էր այնտեղ էր աշխատացնում։ Ամեն օր ասում էր, թե էսա այդ սվարկեն էլ անես, այն բանը դուսա գալի կգնաս, էսա էս անընդհատ ամեն օր ասում եմ, խափում էր, ասում էր, այսօր վաղ է, այսօր վաղ է, այսօր վաղ է, ասում եմ, ես էլ հասկացա, որ իմ շանը կերակրել է, պետք է հոփորհացի չեմ եկել այնտեղ մնամ, որոշեցի, որ ես թող անեմ այդտեղից գնամ, ուրիշ աշխատանք գտնեմ, որ իմ շանն էլ կարողանամ կերակրեմ։ Դրա նախորդ օրը ուզեցել է գնա թույլ չեն տվել, իսկ այդ օրը քանի որ իրանք ինչ որ գնացած են եղել, պետք է գնային Պանիխիդայի, ինքը տենց դուրս է եկել, որպեսզի իրան որևէ մեկը խոչընդոտ չհանդիսանա կրկին ու գնացել, ու հետևից ասել են, որ փողը գողացել է։ Ես էլ այդ Գագիկին ասեցի, եթե դուք գտնում եք, որ իմ որդին կատարել է գողություն, դիմեք համապատասխան մարմիններին, Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները կարող են շատ արագ ձևով բացահայտումը անեն, եթե դուք գտնում եք ունեք բավարար ապացույցներ, որ կարող եք ասել, որ իմ որդին կատարել է գողություն, գնացեք դիմեք, եթե կատարել է, թող պատժվի։ Ինչքանով որ հասկացա, ֆինանսապես խնդիրներ չունեցող մարդիկ են, արդյոք այդ նույն Գագիկի մասին ինքն է փաստորեն իրենց տանն է եղել այդ դեպքը։ Հիմա այն ժամանակներում ենք ապրում, որ ամեն քայլափոխի եւ նաեւ տներում, առանձնատներում, բնակարաններում նաև տեսախցիկներ կան, չկան տեսախցիկներ։ Ինքը ինձ ասում էր տեսախցիկը ֆիքսել է, տեսախցիկը ֆիքսել է, ես էլ ասեցի շատ ավելի լավ է, որ տեսախցիկը եթե ֆիքսել է, շատ ավելի լավ, որ տեսախցիկը ֆիքսել է, բերեք ապացուցեք, խնդիր չկա, երբ որ երեխան կատարած կլինի որևէ թե քրեորեն պատժելի արարք, թող պատասխանատվության ենթարկի Հայաստանի Հանրապետության օրենքով, ես չգիտեմ, հետո որ իրանք իմ տղան այդ օրը ես չէի իր հետ չկարողացա այդպես էլ հաղորդակցվեմ, իրանց հաղորդագրություն եմ ուղարկել, հաղորդագրությունը իմ մոտ է, ուղարկել եմ, որ տարակ տղուց գլուխը կերակ, չեմ հասկանում, ես չեմ կարողանում իր հետ կապի մեջ դուրս գամ։ Դրա հաջորդ օրը ես տներում մաքրություն եմ էլի անում, աշխատանքի ժամը 10:30-ի 11-ի մոտերը վերադառնում էի տուն, ես տաքսի մեքենայից իջա, չէ ուղղակի որ ես այդ պահը հիշում եմ, ես նորից վերապրում եմ։ Մի հուզվեք, մենք հիմա կճշտենք, այս ամենի հետքերով կգնանք։ Ես իջա մեքենայից 3 երիտասարդ մոտեցանից ու ես շատ վախեցա ու ժամ էր, ասեց 12 շենքը սա է, ասեցի այո։ Ժամը 10:30-ից 11 ընկած երեկոյան ժամանակահատվածը, ասեց 12 շենքը սա է, ասեցի այո, ասեց Անուշը, ասեցի որ Անուշն ա ձեզ պետք, ասեց վահի մայրը, ասի ես եմ, ու սենց ոնց որ հարցակվելու նման, ասեց տղետ ուր է, ասեցի տանը չի, ասեց մենք ուրիշ պատասխան չէինք էլ ակնկալում, ասի բա եթե տանը չի, ինչ ասեմ, որտեղ է, եթե տանը չի, ու բարձանանք, հենց հիմա բարձանանք դուրը բացի, ես էլ դուք իրավունք չունեք, որ ինձ ասեք դուրը բացի, սենց իրա գրպանից ինչ որ սենց սուր ծայրով դանականման բաներ, հա, ասես դե հենց հիմա զանգում ես տղային, միկրոֆոնը դիր ու ասա այդ փողերը ինչ որ միտեղ դնի կամ էլ թող բերի մեզ տա, ասի ես կզանգեմ հիմա վախից զանգեցի տղայիս, ասեցի թե հիմա գորանք այստեղ են Վահե ջան, եթե այդ գումարը որ վերցրել ես, քեզ ոչ մեկ ոչ մի բան չի ասելու, մենակ դու ուղարկի, եթե անգամ որոշակի գումար դու ծախսել ես, մենք այդ գումարը կվերադարձնենք, իմ տղան էլ ասեց թե ես ոչ մեկից ոչ մի փող չեմ վերցրել, հələ իրանք ինձ պետք է փող տան աշխատացրել են, փողերս չեն տվել, ու ասեց լավ անջատի, ու իրանք սպառնալի քնչեցնելով, որ վիզը են կտենաս ինչ են կանելու, դեմի դու դրա ձենը կլսես եւ այլը, թողել են իրանք հեռացել են, գնացել են։ Ես գնացել եմ, որ
զանգեմ հասել եմ ոստիկանության շենքի մոտ, այդ Գևորգին զանգեցի, ես ասեցի, որ եկել են, որ գնան տղայից գտնեն, սպանեն, Գևորգ ասի գնում եմ ոստիկանություն դիմեմ, այս Գևորգը ինձ ասեց, թե ոչ մի տեղ էլ մի դիմի, երեխեքիս արևով եմ երդվում, ասեց, ես ոչ մեկ չի գնա հիմա իրան։ Դա նախկին ԱԱԾ սպաներ Գևորգը։ Ասեց ոչ մեկ չի գնա իրան նեղացնի, հիմա ասեց բանը ես Վահեին ասա թող իմ զանգերին պատասխանի, ես Վահեի հետ վաղը կգնամ կնստեմ միտեղ մի հատ սուրճ կխմենք, կհասկանանք, կտեսնենք ինչ ա եղել։ Մի փոքր հանդարտվեցի, ասացի լավ, միգուցե պետք չի հələ ոստիկանությանը, ասենք խառնեմ, հետ եմ եկել գնացել եմ տուն, առավոտյան Գագիկը նորից զանգել է ինձ, բա այդ փողերը ինչ եղավ։ Հա, ես էլ ասացի դե հերիք հազանգեք ինձ ահաբեկ եկել, ասի բա ես ձեզ չասացի, որ որդիս երբ որ կգա, տուն կիմանամ, որ ինքը արել է, ես այդ փողերը ձեզ կվերադարձնեմ։ Ինքն էլ ասեց մենք ժամանակ չունենք, որ այդքան ձեր բարձես փափուկ դնում, դրա տակին դրան բան անենք, սպասենք։ Ես գնացել եմ ոստիկանություն, ներկայացրել եմ բանավոր այդ ամեն ինչը, դե ոստիկանության աշխատակիցը գրի է առել, զանգել այդ Գագիկին, հեռախոսի համար ինձանից վերցրել է, ասել է որ ներկայացեք Վանաձորի ոստիկանության բաժին, ինքն էլ ասել է մենք չենք ներկայանա, ասել է թե բա ինչի ներկայացեք ոստիկանության բաժին, ասել է որովհետև մենք սքի մեջ ենք, անցյալ տարի իրանց օգոստոսին իրանց տղան մահացել է, իրանք սքի մեջ են, բայց ոստիկանության աշխատակիցը ասեց, բա որ սքի մեջ եք չեք կարող ներկայանալ ոստիկանության բաժին, բա սքի մեջ չեք, որ գնում է կնոջը ահաբեկ բան անում էլի, կնոջը, հա, ու ոչ մեկ իրան չի ահաբեկել, իրան մենակ ասել են Մորքուր ջան, հա, ու մի խոսք էր ասել, որ ինչ որ մենք գողական ենք կստանանք, չգիտեմ ինչ։ Հենց իրանք են ասես, որ ասել եմ դիմեք ոստիկանություն, իրանք ասել են, որ մենք ոստիկանության միջոցով բաներ չենք անում, մենք կարգին տղերք ենք, մենք մեր ուզած ձևով ենք ստանալու այդ գումարները։ Հիմա ես այդպես եմ ասում, ես այսքան ժամանակ նույնիսկ սպանություններ ա եղել, ու ես հլա դեռ չեմ հիշում, այտենց մի հատ դեպք լինի ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, որ ինչ որ թեկուս ամենածանր հանցագործությունը, որ մարդու կյանքը խլելն է, հələ չեմ տեսել այտենց մի հակառակ կողմից ինչ որ մեկը վենդետա անելու ժամանակ գնային մյուսի մորությամբ, իսկ իրանք եկել են ինձ միայնակին ես ահաբեկվել եմ դրանից ու ամեն օր հնչող այդ բաները ահաբեկություն։ Ասացիք, որ նաև ինչ որ ձեր շարժերն են ստուգում։ Այո, զանգում ասում է եկար Երևան, զանգում ասում է բանը տղայք տարար անընդհատ, այս ինչ տեղն ես, այս ինչ տեղն ես, հետևում են, այո, իսկ ձեր տղային ոնց գտակ, ինչ պայմաններում գտակ, որ ասացիք ես տեսա նկարները, բայց ասում եք, որ նաև զրկել են ազատությունից, մի քանի ժամ պահել են հենց այդ ժամանակ, երբ որ ես արդեն ոստիկանությունում այդ ոստիկանության աշխատակցին ներկայացրեցի, ինքը գրի առավ իր մոտ, որ զանգեց իրանց հետ խոսած, հետո ինձ ասես թե մեր պետի տեղակալը հիմա այստեղ չի, երեխաները որ ընկել են գետը, որոնողական աշխատանքներին ինքն էլ է այնտեղ, մի ժամ ու կեսից հետո կգաս, որ հաղորդումը ներկայացնենք պաշտոնապես, հետո էլ այդ Գևորգը զանգեց ինձ, հենց այդ ԱԱԾ-ի նախկին աշխատակիցը զանգեց ինձ, ասեց թե Անուշ ջան, հələ լսի, հենա Վահեին գտել եմ, Վահեն կողքսա, զանգել է Վահեին կանչել, կաֆեում նստած սուրճ ենք խմում, բանը ինքը այդ գործի մեջին չկա, ասին ոնց այդ գործի մեջին չկա, թե հա մարդը գողություն չի արել, ասում է ես գողություն չեմ արել, դե ինչ որ ձայներ էր գալիս։ Բա որ ընկերներն տեսախցիկը ֆիքսել էր, միգուցե այդ ամենը ճշտվեց հետո։ Բա որ գողություն չի արել մարդ փաստորեն խիզուր տեղը մնա իրա վրա, բան էս կոմենկոմ այտենց խոսում են, մենակ դու գնա այդ հաղորդումը հետ վերցրու, պետք չի որ գնացել ես այդ մուսորներին բողոքել ես, նրանք իրանց բալոչկինացը սպայի համար ոստիկանությունը մուսոր է։ Ասեց պետք չի որ գնացել ես այդ մուսորներին բողոքել ես, իրանք իրանց ցուցանիշի համար են անում, ժողովուրդ որ լավ լինի, ժողովրդի համար վատ է, խնդրում եմ գնա վերցրու։ Իրենց ցուցանիշը ծեծի ենթարկելն է երիտասարդին։ Ես
այդ ընթացքում ինչ է տեղի ունենում, Գևորգը խորամանկորեն կանչում է տղայիս իր մոտ, հետագայում արդեն գալիս են մոտենում են այդ գորանք, Գորը Գագիկի տղան է։ Գորը մի քանի հոգու հետ գալիս են, տղայս ասում են արի նստի մեքենայում զրուցենք ու տղա տանում են ուրիշ ուղությամբ։ Հետագայում է դե տղաս Երևան քաղաքի մեջ են եղել, հա։ Երևան քաղաքից տանում են Աբովյան քաղաք ոստիկանության շենքի հետևին է սկզբնական ծեծը։ Ուշագրավ իրավիճակ է։ Հետո այնտեղ մուրճով խփում են իր ձեռքին վնասվածքներ կա, ոտքերին են մուրճերով հարվածում, հետո իր գլխին երեխու գլուխը որ տեսնեիք ոնց որ սենց չգիտեմ լրիվ բաներ Աբովյանի հնչականում ծեծի վերաբերյալ կա հարուցված վարույթ քրեական, որից ճանաչվել է որպես դուժող, քանի որ քննություն ա գնում, չեմ ուզում նախաքննական գաղտնիքներից ինչ-որ շատ բան, ծեծի վերաբերյալ շատ բան ես չեմ ուզում ասեմ, բայց ես այն ինչը, որ ես տեղյակ եմ, ես այդ եմ ուզում դրա մասին խոսել, որ երբ որ իրանք այդ ժամանակին որդուն նստացրել են մեքենան տարել են, ես զանգում էի, անհասանելի էր մի պահ, զանգեցի հետ Գևորգին ասացի, Գևորգ Վահեն ինչի անհասանելի, հա, ինչ ա արել, ինքը երբ որ կանչել է Վահեին, տվել է 5000 դրամ, որ քեզ ուտելիքի փող լինի, բա եթե փող էր գողացել, այո, բա եթե իմ տղան փող էր գողացել, ընդամենը 2 օրեր անց է ու 1 միլիոն դրամ Այդ գումարը ինչ արեց այդ երեխեն, որ դու պետք է իրան 5000 դրամ տայիր, որ գար Վանաձոր։ Ես է զանգում եկ տղայիս ասում էի, ինչ եղար, զգում եմ, որ ինքը շենց կաշկանդված է խոսում։ Ասում է թե հա կգամ, էսա մի քիչ հարցեր կա, էսա զրուցենք կգամ։ Այսինքն մի բան ֆիքսենք, հա Տիկին Հրանուշ, ձեր տղան հանդիպել է իր նախկին գործատու Գևորգի հետ, նախկին ԱԱԾ-սպայի աշխատակցի հետ, հանդիպել են սրճարանում, զրուցել են, որից հետո եկել են օգնության արդեն Գևորգը եւ նրա տղաները։ Ինքը իբր թե ոչ մի բանից տեղյակ չի, փող ա տվել ճանապարհել, նրանք արդեն բռնել են իրան, ասել են։ Ձեր տղային տարել են Աբովյանի ոստիկանության Իսկ այդ ողջ ընթացքում ես անընդհատ կապի մեջ եմ եղել։ Դուք ձայնագրությունները մեզ կտրամադրեք եւ հարկեղած դեպքում այո ես կապի մեջ եմ եղել տղայիս հետ զանգում էի ասում էի բա ասեցիր գալիս ես Դիլիջան բա ինչ եղար Դիլիջան Վանաձոր բա ինչ եղար ասում էր բանը հայ հեսա կգամ զարմանում էի ու կողքից քչփչոց էր գալիս այդ Գագիկը բա տղայիս ասում էր հլասա զանգի Գագոին ես ասում եմ ով ա քեզ կողքից հուշում ասում եմ ոչ մեկ ասում եմ ձեռ ես առնում ինձ այդ Գագոն ամբողջ օրը իր հեռախոսը անհասանելի էր ես տեղս չէի գտնում անընդհատ Դուք ի վերջո որտեղ գտաք ձեր տղային ծեծի են հեսա կասեմ ես որ անընդհատ քանի ժամ զանգում էի որդուս որ կսկծուր տեղեկություններ էր ասում էսա կգամ ամեն ինչ նորմալ է մեկ էլ այդ պահին տղաս ասեց թե զանգի ինձ տեսազանգով նայի այդ եղել է 20:34 րոպեին խնդրեմ տեսազանգը ես հասցրել եմ տեսազանգից սկրինշոտ անեմ մոտս պահեմ տեսա որ իր աչքը ուռած է աչքի տակը ուռած է ու տեղ արդեն կասկածանք ընկավ մոտս ասեցի այդ քեզ ծեծել են այդ կադրը հա ասի ծեծել են քեզ ասեց ոչ հեսա այս աչքի այս տակը ուռած է եղել արդեն իսկ այդ ժամանակահատվածում ասի քեզ ծեծել այդ ասեց չէ ոչ մեկ է չեն ծեծել բայց իր կողքն են լրիվել եղել իր մոտ են իրան ընդհանրապես չէին թողանում ոչ միտեղ գնա հետո տղաս խափում է ասում է թե որ իրան ասում են բա այդ փողերը դե իրական ես չգիտեմ այնտեղ ինչ ա տեղի ունեցել բայց ասում է դե ինձ ես ասեցին այդ փողերը կես տոպրակը տարել եմ ասես տվել եմ ինչ որ Արսեն անունով 15 կվարտալից ինչ որ մեկին շենք ա ցույց տվել բայց իրականում նման մարդ գոյություն չունի ասում է ես ուղղակի խափել եմ իրանց որ ինձ տանեն այնտեղ որ մարդկության այդ մեջից գոնե կարողանամ փախչեմ կամ օգնություն խնդրեմ ասում է այդ Գագիկը ինքն էլ չի հրաժարվում ասում է գնացինք այնտեղ այդ Արսենը ասես թե այնտեղ Արսեն չկար ասում է 5 անգամ այդ շենքն ենք մտել դուս եկել այտենց մարդ չկար հետո որ արդեն գնում են City-ի մոտ City-ի մոտ փորձ անում որ փախչի բռնում են սկսում են ծեծել ես մնում եմ զարմացած ծեծի են ենթարկել ովքեր
ծեծի են ենթարկել այդ Գագոն իր այդ տղան, իսկ այդ առաջի անգամ տղաս ասում է այդ Աբովյանում այդ գորը չի խփել, բայց այնտեղ արդեն խփել են։ Հետո ինչ որ քաղաքացիներ Որ տարել են Աբովյան, ձեր տղային ըստ էության ինչքանով որ հասկացա, ասել են գնանք խոսելու, հա։ Հա։ Հասել են Աբովյան, ոստիկանությանը հարակից շենքում, ինչ որ հարակից չէ, հարակից տարածք է եղել Հարակից տարածք է եղել բացօթյա, որտեղ եղել է տղայական, այսպես հա ռազմուրկա, այսպես ասած։ Երևի, չգիտեմ, չէ, Այսինքն այդտեղ ծեծի չեն ենթարկել իրեն։ Խոստանգել են, այսինքն մուրճով հարվածել են իրան, գլխին են խփել, այդ դեմքի այդ վնասվածքը հենց այդտեղ է հիմնականում ստացած եղել։ Այդտեղ արդեն դե երևի այդից հետո եմ ես արդեն իմացել, որ ինքը գողություն արել։ Ես տղայիս ասացի, ոնց, բա ասում էի գործի մեջ չկար հիմա, ասում է, հա, գողացել եմ, զանգեցի այդ Գևորգին, ասացի, Գևորգ, բա ասում ես Վահեն այդ գործի մեջ չկա, ասես թե հիմա էլ կա։ Հա, ասեցի, բա հիմա ուր է, ասեց, բա գնացել է, որ մարդկանց փողերը հետ տա, ասից չհասկացա, սարքեցիր, կանչեցիր, տիկին, մեր հետ այդպես չեն խոսում, տիկին, զգուշացնում եմ քեզ։ Հա, ու տենց այդ Գևորգը, հա, այդ Գևորգն այդ ամեն ինչ ասե, հետո երբ որ զգուշացնում էր, որ ինչ։ Տիկին, այդ ձև ասել, տիկին մեր հետ այդպես չեն խոսում, տիկին, բայց իրա մոտելի մի քանի տղա կային, որոնք հայհոյանքով էին խոսում, իմ հասցեին հայհոյանքներ էին հնչեցնում, եւ բացի դրանից էլ երբ որ արդեն ժամը 10-ից քանի րոպե էր, այդ 8-ից քանիս էր այդ աչքի տակը, որը տենց էր եղել, ժամը 10-ից քանի րոպե էր, զանգեցի տղայի, շունչը կտրվում էր իրա, սենց հեվալով շատ վատ վիճակում, ասի հետ ինչ ա եղել, ասեց ոչ մի բան, ասի բախի աշունչդ կտրվում, ասեց հոգնել եմ, ասի ինչից ես հոգնել, ասի բա ծեծել են քեզ, ասեց հա, քանի հոգով հասել են ծեծել են։ Հենց այդ ժամանակահազանգ եմ տվել ոստիկանություն, ես չեմ հասկանում, ինչի մի հատ ոստիկանության տեղը ասել են, ոստիկանությունը աչալուրջ չի գտնվել, չեն գնացել, 2 հատ բուրկի են գողանում, գնում են 100 հատ կամերա են հանում, դնում այնտեղ, քանի հոգով ծեծի են ենթարկել, քաղաքացիները գնացել են, ասել են, հո դուք թուրք չեք, եկել եք բան եք անում, այդքան հոգով ոնց կարելի է բանը մի հոգու վրա հարձակվել, այնտեղ ուրիշներն են միջամտել են, օգնել են, մի հատ տարից կինել է այնտեղ ասել, թողեք գնացեք, հեսա զանգում եմ ոստիկանություն, որ գոնե կարողացել է փախչել իրանցից։ Այսինքն ձեր տղային Աբովյան են տարել, Աբովյանից հետո նորից էլի տեղափոխվել են Երևան, հա, ճիշտ եմ հասկանում, այդ բոլորով ինչ որ որոնողական աշխատանքներ են կատարել, ճիշտ հասկացա։ Այո, որոնողական աշխատանքներ են կատարել։ Հետո արդեն Աբովյանում, արդեն Երևանում, որ ես զանգել եմ ոստիկանություն, դե արդեն բացատրությունն է իրան այդ վիճակով տեսել են, տղայիս ասել են։ Բա ոնց է կարողացել ձեռքներից, այսպես ասած, փախնել եւ Դե քաղաքացիները որ արդեն միջամտել են, իրանք հա ինքը փախել է, բայց ես զանգեցի ոստիկանություն, ասի քաղաքացիները միջամտել են, փախել է, բայց վտանգ կա, որ կարող է նորից գտնեն։ Հետո տուն է եկել, Վանաձորը եկել։ Չէ, տուն չեկել, ինքը երկրորդ փողոցներում կիսակառույց կիսաքանդ շենքերի մեջ քաղցած, վատ վիճակում, թուլացած վիճակով մնացել է։ Ես գնացել եմ երկու օր առաջ եմ բերել իրան, շատ վատ վիճակում, հյուծված գնացել եմ իրան բերել եմ տուն ու կրկին այդ բաները գնում է, այդ սպառնալիքները գնում է Գագոյի կողմից, ես կարող եմ մենակ մի հատ փոքր դրվագ ձեզ ցույց տամ, երբ որ Գագոյին ասում եմ, տղուտ ձենը կլսես, ես իրան ասում եմ դու քո կնոջ մոտից սպառնալիք ես հնչեցնում, չէ որ ինքը մայր է, բա միթե չի ասում, ինքն էլ որդեկորուս մայր է։ Գիտի այդ վիշտը զգացել է, այդ ցավը զգացել է, դա ինչ բան է։ Ոնց է թույլ տալիս։ Լավ, եթե եղել է նման բան, այո, եթե եղել է, պատժվի։ Թույլ տվել, այո, պետք է օրենքով սահմանված կարգով ընթացք տային եւ առավել եւս որ օրենքի ներկայացուցիչ է Այդ օրենքի ներկայացուցիչին ինչքան գիտեմ հանել են աշխատանքից։ Դե կապ չունի, ամեն դեպքում օրենքից հեռու մարդիկ չեն եւ պիտի օրենքով նախատեսված կարգով, եթե կա իրականում ես բազմիցս ասել եմ, որ դիմեք ոստիկանություն, դիմեք ոստիկանություն, այո, ես էլի հարցեր ունեմ ձեզ։ Ես էստեղ հեսա մի պահ։ Սա ձեր եւ Գևորգի Չէ, Գագոյի, Գագիկի։ Հեռախոսային խոսակցությունն է։
գիտես ինձ ինչն է հետաքրքրում, որ դու տանից խոսում ես, ասենք սպառնալիք ես հնչեցնում, քո կինը քո կողքը կանգնած, որ մայր է, ինքը չի ասում խոսքի օրինակ, խոսքի խանխի երեխու վրա ասենք թե էլի, ես սպառնալիք հնչեցնում, ասում ես տղու ձենը կլսես, ինչ պետք է լսեմ, սպանելու ես։ Տղու։ Հա։ Հավատա որ ուզենամ հատա, ես գործնելու բան։ Դաժե որ ուզենամ, այո, հա։ Ուզում եմ Տիկին Զարգարյան, ես այս ամեն ինչը ձեզ ավելի շատ ցանկացել էի, որ դիմեմ զուտ նրա համար, որ դու գաք ինձ մոտ եւ ես իմ հայ ազգին, որին որ շատ եմ սիրում, ես ուզում եմ բոլորի աջակցության կարիքն եմ զգում, բոլորն էլ օգնեն, որ այս բեսպրիձելությունը վերջ դրվի, վերջո օգնենք, մենք ոչ մեկ չունենք։ Ես մեր հարգարժան վարչապետին եմ, ես ուզում եմ խնդրեմ, որ հենց անմիջապես իր վերահսկողության տակ վերցնի այս գործը,